5000 դրամի բոնուս Sportcat Toto Gaming.am վերիֆիկացում անցնելուց վերիֆիկացիր 8 տարի բոնուսները Toto Gaming.am. Հաղթանակներն անշուշտ պետք է վայելել, բայց արդեն հաջորդ ճակատամարտին պատրաստվելու ժամանակն է։ Կոնֆերենցիաների լիգայի երկրորդ փուլում էստոնական Պայդեի դեմ իր պատասխան հանդիպումն անցկացրեց փող չեմպիոն Արարատ Արմենիան։ Երևանյան խաղաղ գոլազուրկ ոչ ոքիով ավարտած թիմերը Էստոնիայում կայացած պատասխան հանդիպման հիմնական ժամանակն էլ ավարտեցին համառ պայքարով, բայց առանց գոլերի։ Տեղ-տեղ ավելի հետաքրքիր, դինամիկ պահեր տրիբունայում էր փնտրում նաև հեռարձակման ռեժիսորը։ Երկրորդ խաղակեսն անցավ փոխնի փող գրողներով։ Երկու դրվագում հաջողությանը անչափ մոտ էր Վարդան Բիչախչյանի գլխավորած թիմը։ 49-րդ րոպեին բրազիլացի Ագդոն Մենեզեսի հաշվենակատ փոխանցումը չկարողացավ գոլի վերածել Փյունիկից տեղափոխված պորտուգալացի ռմբարկու Ուգո Ֆիրմինոն։ Իսկ հավերժում նույն Մենեզեսի փոխանցումը մեկ դրվագում զարմանալիորեն չկարողացան արդյունավետ եզրափակել Ֆիրմինոն և Ջոնատան Դուարտեն։ Գոլեր չտեսանք նաև լրացուցիչ ժամանակի ընթացքում։ Ստացվում է, որ թիմերը ավելի քան 210 րոպեների ընթացքում այդպես էլ չկարողացան գրավել միմյանց դարպասը։ Այնպիսի տպավորություն էր, որ 210 էլ խաղան, միգուցե նույն պատկերը կլինի։ Նշանակվեց հետխաղյա 11 մետրանոց հարվածաշար, որի օգնությամբ առաջին փուլում Պայդեն պայքարից դուրս էր թողել Թբիլիսիի Դինամոին։ Ցավոք այդպես եղավ նաև այս դիմակայությունում։ Ի տարբերություն խաղային դրվագների 11 մետրանոց հարվածաշարում Արարատ Արմենիային ոչ մի անգամ չփրկեց Վսևոլոդ Երմակովը։ Հարցն այն չէր, որ չփրկեց, ավելի շատ այն, որ բավականին մեծ փորձ կուտակած ռուս դարպասապահը տանուլ տվեց հարվածաշարի բոլոր միկրոմենամարտերը գրեթե առանց պայքարի, առանց կարևոր պահին այդքան անհրաժեշտ և իրեն հատուկ բնավորության։ Կարևոր պահին տանուլ տվեցին նաև Ջոնատան Դուարտեի նյարդերը։ Կոլումբացի վինգերի հարվածից հետո Անդրկովկասյան ակումբների դահիճ դարձած Պայդեի համար վճռորոշ սեյվի հեղինակ դարձավ դարպասապահը։ Սա այն դեպքում, որ գիտենք, որ Երմակովը շատ ավելիին է ունակ։ Կորների ձմերային չելենջը վկա։ Սևոլոդ Երմակով is the winner of today's game. A fantastic winner by Սևոլոդ Երմակով. Եթերում կորները։ Don't look at me. Եթերում կորները։ Տիգրան Բարսեղյանը շարունակում է Magic սփռել Սլովակիայով 1։ Հիանալի մարզավիճակ հավաքած Հայաստանի հավաքականի հարձակվողն անկյունայինից գոլային փոխանցման հեղինակ է դարձել հունգարական Ֆերենցվարոշի դեմ Չեմպիոնների լիգայի տնային խաղում։ Արտագնա խաղում Տիկոյի գոլի շնորհիվ 2-1 հաշվով հաղթած Սլովանը պարտվել է 1-4 հաշվով և պայքարը կշարունակի Եվրոպա լիգայում։ Առաջնության խաղում Սլովանը 4-2 հաշվով գերկամային հաղթանակ տարավ Զեմպլինի նկատմամբ, իսկ Բարսեղյանը հեղինակեց Բրատիսլավան ներկայացնող ակումբի առաջին պատասխան գոլը։ Տիկոյի միջոցով էին զարգանում Սլովանի գրեթե բոլոր արդյունավետ գրողները։ Ինձ այդ նույնից մեկ էլ մրցակցի հաշիվը, մտածեց Էդուարդ Սպերցյանը լուծելով Եկատերինբուրգի Ուրալի հարցերը Ռուսաստանի Պրեմիեր լիգայի 3-րդ տուրի խաղում։ Կրասնոդարը 3-1 հաշվով հաղթանակով է ավարտել Արտագնա հանդիպումը, իսկ 22-ամյա կիսապաշտպանը նախ անկյունայինից դարձել է գոլային փոխանցման հեղինակ, ապա 2 անգամ դիպուկ իրացրել է 11 մետրանոցը։ Հայաստանի հավաքականի կիսապաշտպանը 4 գոլով գլխավորեց Պրեմիեր լիգայի ռմբարկուների ցուցակը։ Եթերում կորներն է։
ֆուտզալի Հայաստանի հավաքականի դարպասապահ, բրազիլացի Լուան Մյուլերը համալրել է Իսպանիայի ուժեղագույնակումներից մեկի՝ Պալմա ֆուտզալի կազմը։ Դե իսկ Լուկաս Սելարայանը սելֆի է արել ինքն իր հետ։ Հալա, բայց ինչ չմո եմ ես։ Չմո չէ, մաչո։ Ա, ճիշտ է, մաչո։ Say hello to corner. 5000 դրամի բոնուս sportket.gaming.am-ում վերիֆիկացում անցնելուց հետո։ Վերիֆիկացիր ու տար բոնուսները totogaming.am. Վաղուց մեր հերթափոխին եւ արտերկրում հանդես եկող տաղանդներին չէինք անդրադարձել։ Իսկական ժամանակն է։ Դիեգո Ռոսիի կրտսեր եղբայրը Նիկոլաս Ռոսի Մարաշլյանը ոչ միայն ամրապնդվել է Ուրուգվայի Պենյարոլի գլխավոր թիմում, այլև բացել է իր գոլերի հաշիվը տիտղոսակիր ակումբի կազմում Ռենտիստասի դեմ հաղթական խաղում։ Ավելի վաղ կորներին հայտնի էր դարձել, որի տարբերություն Ուրուգվայի ազգային թիմն ընտրած ավագ եղբորը 21 կիսապաշտպան Նիկոլաս Մարաշլյանը մոտ ապագայում կարող է համալրել Հայաստանի հավաքականը։ Օրեր առաջ Երևանում էր ԱՄՆ-ում հանդես եկող 19-ամյա հարձակվող Նիկոլաս Կալուկյանը։ Երիտասարդ ֆուտբոլիստն ամերիկյան դպրոցի սան է, սակայն փորձի փոխանակման նպատակով մարզվել եւ հավաքների է մասնակցել նաեւ իսպանական մի շարք ակումբներում։ Որպես հերանկարային ֆուտբոլիստ Կալուկյանը կայացել է MLS Next-ի Cedar Stars Academy-ում, որտեղ հանդես էր գալիս ավակի թևկապով եւ ընդգրկվել է ԱՄՆ-ի միջև 19 տարեկանների մրցաշրջանի խորհրդանշական հավաքականում։ Այս տարվա մայիսից Նիկոլասը հանդես է գալիս Միչիգանի համալսարանի թիմում։ Հայրենիք կատարած այցելության ընթացքում ԲԿՄ-ի կազմում ստուգողական հանդիպման մասնակցած Կալուկյանը շատ շուտով կարող է համալրել Հայաստանի երիտասարդական հավաքականը։ 19-ամյա աջ պաշտպան Էրիկ Սևիկյանը վերջերս Լևանտեից Նիժնի Նովգորոդ տեղափոխված եւ Հայաստանի հավաքականը համալրել ցանկացող Էդգար Սևիկյանի կրտսեր եղբայրն է։ Էրիկը ֆուտբոլային առաջին քայլերը կատարել է Մոսկվայի Լոկոմոտիվի ակադեմիայում, ապա ավագ եղբորպես կարիերան շարունակել է Իսպանիայում, Վալենսիայի ապա եւ Լևանտեի ակադեմիաներում։ Վերջին շրջանում երիտասարդ ֆուտբոլիստը հանդես էր գալիս Վալենսիայի միջև 19 տարեկանների թիմում, որից հուլիսի 1-ին հեռացել է ազատ գործակալի կարգավիճակով։ Դե ինչ, սպասում ենք Սևիկյան եղբայրներին Հայաստանի հավաքականներում։ Մեկնարկեց Հայաստանի պրեմիեր լիգայի նոր մրցաշրջանը։ Առանձնացրել ենք ամենահետաքրքիրը։ Առաջնությունը մեկնարկեց Վայքում, որտեղ իր տնային խաղերն անցկացնող պրեմիեր լիգայի նորեկ Լեռնային Արցախը հյուրընկալեց Վանին և պարտվեց նվազագույն հաշվով։ Բավականին մարտունակ և համար պայքարում անցած խաղում անչափ դրական էր հետևյալ փաստը. Ստեփանակերտը և Չարենցավանը ներկայացնող ակումբների հանդիպում Վայքում։ Մարզային ֆուտբոլում քայլ առաջ։ Ալաշկերտն Արմավիրում կայացած թրիլերային խաղում 4-3 հաշվով հաղթեց Նոային։ Ընդգծել ենք երկու դրվակ՝ Արտակ Գրիգորյանի գեղեցիկ օթապարիկը և Վարդան Շահատունու սեյվը։ Ինչպես նաև հայկական ծագումով ռուսական Վիստա ֆուտբոլային ակումբից Նոա տեղափոխված նիգերացի Ադամս Ֆրայդեի հիանալի խաղն ու առաջին գոլը հայկական ակումբի կազմում։ Նախորդ տարվա դեկտեմբերին կորները Գելենջիկում Ֆրայդեի մասնակցությամբ հետաքրքիր չելենջեր կազմակերպել։ Ալեքսեյ Ալուխանյան versus Friday. Կորներն է, եթերում, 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 կորներն է, եթերում, կորներն է, հաղթա վամոս, եթերում, կորներն է, վամոս, վամոս! Շարունակվում են նաև ուշագրավ տրանսֆերները։ Արաս Օսբիլիսը պաշտոնապես վերսկսել է կարիերան և վերադարձել է Փյունիկ, Արասի գոլասոներին կարոտած, սպասում ենք։ Եթերում, կորներն է։ Իդեպ մեր եւ արտերկրի առաջնությունների, եվրագավաթների եւ շատ այլ մարզական իրադարձությունների համար հետաքրքիր գործակիցներ է սահմանել մեր գործընկեր Toto Gaming ընկերությունը։
Մի փոքր ենթակառուցվածքների զարգացման մասին։ Գրեթե պատրաստ է լուսավորության համակարգը Գյումրիի քաղաքային մարզադաշտում, որտեղ շատ շուտով հնարավոր կլինի նաև երեկոյան հանդիպումներ անցկացնել։ Հոկտեմբերին շահագործման կանձնվի նաև Խորեն Հովանիսյանի անվան ֆուտբոլի դպրոցը։ Արհեստական խոտածածկով խաղադաշտը և մասնաշենքը գործելու են հանրապետական մարզադաշտին կից։ Ֆուտբոլի ֆեդերացիայի ջանքերով վերանորոգվել է նաև Տավուշի Աչաջուր գյուղի Գեղատեսիլ հատվածում գտնվող խաղադաշտի խոտածածկը։ Այստեղ կանցկացվեն մանկապատանեկան առաջնությունների հանդիպումներ։ Մեր առաջնության մեկնարկի կապակցությամբ կորները շարունակում է խաղարկել հայկական ֆուտբոլային ակումբների ատրիբուտիկը։ Այս թողարկման YouTube-յան մեկնաբանություններում նշիր, թե որ մարզադաշտն ես ամենաշատը սիրում այցելել մեր երկրում։ Պատահականության սկզբունքով ընտրված հաղթողը կստանա Ուրարտու ֆուտբոլային ակումբի գեղեցիկ շարֆը։ Մրցույթի վերջնաժամկետը օգոստոսի 8-ն է, ժամը 18:00։ Միասին կառուցենք ապագայի Հայաստանը և սիրենք մեր ֆուտբոլը։ Եթերում կորներներ։ Եթերում կորներ։